Եթե համատիրության նախագահը կամ համատիրության ղեկավարը կամ այդ շենքի բնակիչները, որոնք անկախ ամեն ինչից պարտադրում են, որ վերելակը շահագործվի և նրանք չեն պատկերացնում վերելակի տեխնացի վթարի սպառնալիք առաջացնելը, նման դեպքում այդ մարդկանց ոչ մի բանով վախեցնելը հնարավոր չէ, իհարկե իրավունք չունեն օրենքով։ Ինչ պատժամիջոց է հասնում, եթե համատիրության նախագահը ենթադրենք շահագործումը, տուրք է տալի բնակիչների ցանկություններին ու շահագործումը։ Օրենքով տեխնիկական անվտանգության ապահովման պետական կառավարման մասին օրենքում կա հատուկ հոդված, որտեղ նախատեսված են օրենքին չենթարկվելու մասին պատասխանատվությունները, փորձակնություն չանցնելու դեպքում էլ ստուգանվում ապագրական վտանգավոր օբյեկտը ռեստրում չգրանցելու դեպքում էլ են ուղղանվում, և այդ դեպքում նաև իրենք պատասխանատվություն են ունենում բացասական եզրակացություն ստացած օբյեկտի շահագործման վերաբերյալ, որովհետև կարգադրագիրում ասվում է, արդեն կարգադրագիր արձակով տեսչության կողմից նրանք բացատրվում է, որ իրավունք չունեն շահագործելու, մինչև թերությունները չվերացնեն։